Ողջույն հանրային ռադիոյի լսողներ, հաջողության նոտայի այսօրվա հյուրը ես եմ, Տաթև Պետրոսյանս, եւ հիմա խոսքը կփոխանցեմ Տիգրան Հարությունյանին։ Շնորհակալ եմ, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր, իմ այսօրվա հյուրն է Revolve Consulting խորհրդատվական ընկերության հիմնադիր տնօրեն հայրենադարձ Տաթև Պետրոսյանը, եւ այսօր մենք կծանոթանանք Տաթևի անցած հում եւ իհարկե գրանցած հաջողություններին, թե ինչպես Տաթևը մոտավորապես 2 տարի առաջ որոշում ընդունեց եւ Ֆրանսիայում ծնված մեծացած աղջնակը եկավ հայրենիք։ Իհարկե ծնվել է Երևանում, ես ասեմ, բայց շատ կարճ ժամանակ անց ծնունդից հետո տեղափոխվել եք Փարիզ, ընտանիք հանդերձ, սա ինչպես եղավ։ Ճիշտ ասած տեղափոխվել ենք Նիցա, այսինքն Մարսելի սկզբան է, որպես գաղթող ընտանիքները միշտ 90 թվականների բավական քաղաքներով են անցել մինչև հաստատվել են։ Մերոնք ի սկզբանե գնացին Մարսել, որտեղ այնտեղ ընտանիք ունեինք, եւ հետո այսինքն ավելի երկարաժամկետ տեղափոխվեցինք Նիցա, որտեղ դեռ ծնողներս հիմա ապրում են։ 90-ականների սկիզբներ, դժվարին ժամանակներ էին, այո։ Երևանից ոչինչ չեք հիշում, բնականաբար շատ փոքր նոր է մանուկ հացանված։ Մի տարեկան էի, որ ծնողներս որոշեցին մեկնեն Ֆրանսիա, ի սկզբանե ոնց որ լիքը հայրենի, այսինքն գաղթողներ 3 ամսով էին գնում, 4 ամսով, եւ այդ 3 ամիսը դարավ շուտով 30 տարի արդեն։ Մնացիք ու հիմնվեցիք։ Այո։ Այնտեղ։ Դա ուրեմն բոլոր հուշերը բնականաբար մանկության եւ երիտասարդության կապված են Ֆրանսիայի հետ։ Այ մի փոքր պատմեք մեզ առհասարակ այ մանկություն ինչպես է անցել։ Ճիշտ ասած շատ ուրախ մանկություն եմ ունեցել, թե այսինքն Մարսելում, դե շատ պստիկ տարիքի էի Մարսելում, մեծ մասը մանկությանս ապրել եմ Նիցայում, որտեղ այսինքն ծնողներս հայ մշակույթի ասոցիացիան ստեղծեցին, որ մենք չկտրվենք հայկական տենց կենսաղից եւ մշակույթի տենց ֆոնդամենտներից եւ թե օպերայինք կազմակերպել հայկական, այսինքն թե երգել եմ, թե նվագել ենք, տենց շատ մերված եմ եղել նաեւ, այսինքն հայ ֆրանսիական Թաղամասը հայկականն էր, թե չէ, այսինքն Նիցայի գաղութը տենց զարգացած գաղութ չի եղել կամ դեռ մինչև հիմա տենց զարգացած չի ինչպես մյուս Ֆրանսիայի քաղաքները, այսինքն մամաս, որը նախագահն է մեր մշակույթի ընկերության եւ հիմնադրողը, այսինքն ստեղծելով այդ ասոցիացիան նոր թափ տվեց տեղի հայությանը եւ տեղից արդեն նոր ձևավորվեց որոշ չափի այսինքն բավական դինամիկ շփում եւ հայկական այո մշակույթ։ Ինչպես է կտոները նշում, չգիտեմ, հանդիպումներ կազմակերպում, Կիրակի, շաբաթ։ Օ շատ այսինքն շատ այնց հայկական ձևով մենք այսինքն միշտ եղել ենք շատ հիբրիդ ընտանիք, այսպես ասած, թե սփյուռքա, այսինքն ավելի արևելյան հայության մի քիչ ավանդույթները ներգրավելով տունը թե արևելյան եւ թե լեզվի տեսանկյունից էր երկու լեզուներով մեծացել ենք ի սկզբանե, այսինքն այդ տեսանկյունից բավական հիբրիդ սփյուռքահայ եմ կարելի ասել։ Եվ այսինքն մեր դուրը միշտ բաց է եղել, այսինքն թե ճաշկերույթներ լիքը, այսինքն այդ հայկական ոնց որ ներս ու դուրս դուրը միշտ բաց եւ հյուրընկալող փաստը միշտ եղել է մեր տան մեջ։ Իսկ այ ընտանիքում ծնողները ինչ էին անում, որպեսզի հայոց լեզուն չմոռանաք։ Շատ բարձրորեն մամաս սպանում էր, եթե դուրը անցնելուց եթե հայերեն չէինք խոսում, ճաշ չկար։ Այսինքն ուտելիքից կտրվում ենք, սնունդից կտրվում ենք։ Դե դժվար է, հենց որ մանավանդ առաջի սերունդի գաղթող եք, այդ վախը կա, որ շատ շուտ ձուլման վտանգը, ասիմիլյացիայի կասեմ ավելին, որտեվ ձուլվերը նաև կարող լինի ինտեգրացման միջոցով եւ դա շատ պոզիտիվ, այսինքն փաստ է իմ համար։ Ես համարում եմ, որ շատ լավ ինտեգրացվել եմ ֆրանսիական գաղութի հետ, թեկուզ, բայց այսինքն հայկական տունը, օջախը անպայման հայկական էր եւ դա այսինքն մինչեւ այսօր այդ օրենք գործում է մեր տանը։ Գիշեք ինչ որ բան տարել եք ձեզ այդ Հայաստանից գրքեր, ձայնապնակներ, այն երաժշտություններ հնչում։ Ահա չէ, հիշում Հարութ Փամփուկչյանի, Սիդին եւ Հախվերդյանի, այսինքն ալբոմները շատ լավ եմ հիշում մանկուց, այսինքն մերոնց տենց ոնց որ երևի նոստալգիայի տուշներ, որը տան մեջ այսինքն միշտ հնչել է։ Լավ, մեծանում եք բնականաբար, այցելեցիք դպրոց տեղի, այ ծնողները պատմում էին հայրենիքի Հայաստանի մասին։ Հա, միշտ, այսինքն միշտ են պատմել եւ մեր մոտ այսինքն դες մի քիչ մարտական դա եւ պատմություն է եղել, այսինքն մեր տան մեջ դες շատ մի քիչ փաթոս, հա, պահը շատ չի եղել, միշտ են շատ հպարտություն են փորձել փոխանցեն, որ հիշենք, որ նաեւ այսինքն մարտական ազգ ենք եւ հպարտ ազգ ենք, բայց ունեցել ենք հա թեժ էջեր, բայց մեր ամբողջ պատմությունը չի սահմանափակվում այդ ոնց որ վերջի 100 տարվա պատմությունով եւ ոնց որ ձևով էր, այսինքն մեր ներկայացել ենք ֆրանսիական գաղութի մեջ։ Դպրոցը հայկական չէր։
Դպրոցը չէ, ընդհանրապես հայկական չէ։ Լեզվի խնդիրներ չկային արդեն։ Դե չէ, դե 1 տարեկանից մանկապարտեզից, այդ 1.5 հա, մանկապարտեզից դե արդեն ֆրանսիական մանկապարտեզ էր, թե մարսեր, թե հետո դպրոցը Նիցայում ու գնացել եմ, բայց մի օրյա դպրոց հայկական սկզբից եւ հետո դե արդեն մեր մշակույթի գործերով տենց բարձա զարգացած։ Այ անդադ շեշտում եք մշակույթի միություն, մայրիկը հիմնեց, մի փոքր մեզ պատմեք հիմնական անելիքները եւ ինչպես էր կոչվում միությունը։ Ինքը, այսինքն Ալյանս համահայկական միություն է, կոչվում է Ալյանս Pan-Arménienne։ Եվ այսինքն կենտրոնացած է իրոք ոնց որ լիքը մշակութային տներ Սփյուռքում ենթադրում եմ, հա, որը հիմնված են, այսինքն լեզվի, հա, փոխանակման վրա, այսինքն արտիստիկ, հա, այդ ճյուղերի, թե երգա, թե պարա։ Գտնում եք տաղանդավոր, հա, ներկայացուցիչներ հայ համայնքի եւ ինչ եկավ, ներգրավում եք, դե ներգրավում եք, հա, մինչեւ այսօրս բերում ենք, թե այսինքն Պարի պետականին բերեցինք, թե լիքը երգիչներ ենք բերում, այո, Ռազմիկ Ամյանը, այսինքն այս տարբեր, այսինքն երգիչների ենք բերում հայկական համերգներով փորձում ենք ոնց որ այդ դինամիզմը, հա, շրջակա դինամիզմը պահել, այո, մշակութային այո, ունենք մանկապարտեզ, որ երեխեքին, այսինքն շաբաթ կիրակի օրը թե թատրոն, հայկական թատրոն են անում երեխեք, այսինքն շատ բազմաթիվ ճյուղերով է մշակույթը, այսինքն այդ ասոցիացիան զարգանում, միակը չի Նիցայում նաև, բայց դե քանի որ իմ աջակցած է դա եղել, բարձա մի քիչ ավելի։ Դե տարբեր քաղաքներում կան Ֆրանսիայում, այո, Փարիզում, չէ, Լիոնում։ Հա, շատ։ Դպրոցն ավարտելուց հետո քայլերն ուղեցիք դեպի բիզնես դպրոց։ Այո, ումով էր պայմանավորված կամ ինչու էր պայմանավորված բիզնես դպրոցի։ Դե նայեք, որպես դե շատ հայ գաղթող ծնողներ, համար առաջի ոնց որ կետը երեխային լավ կրթություն տալու։ Այո, կրթություն, այսինքն օպտիմալ կրթություն ստանալներ, եւ այսինքն ես մաքսիմում, եթե լատեն սովորող դասարանները ամենահզոր դասարաններն էին, պարզապես գիտեմ, որ գրանցվելու էի այնտեղ, այսինքն ծնողներս դինձի գրանցեին այնտեղ, միշտ այդ ձգտումը եղել է, որ առաջինելն է եւ այդ նույն ուղղությամբ ոնց որ լեզուսերը, այսինքն այնց խոսակցականը սլավեր, այդ բիզնես աշխարհը դուրս գալիս էր, գնացի ֆրանսիական այնց շատ բան սպეციფიկ համակարգ կա, որը պատրաստական 2 տարվա այնց ծանր կուրսեր են, որը պատրաստում են Ֆրանսիայի այդ նացիոնալ կոնկուրսներին, որը մուտք են տալիս արդեն բիզնես շկոլաներին, թե ինժեներ շկոլաներին։ Եվ ես այդ 2 ինտենսիվ տարիներից հետո պատրաստական կոնկուրսը անցա եւ արդեն ստացա իմ տեղը Փարիզի։ Ուզում հասկանալ այդ սերը հանդեպ բիզնես միջավայրը ումից է ցես փոխած։ Դե ինձ թվում է մամայից է գալիս մեծ մասը, 2 ծնողներս էր կոմերսանտ են եղել, բայց այսինքն մամայից մեջ երևի այդ ֆիբրան, այսինքն այդ ճիղը ավելի զարգացած է եղել բիզնեսի եւ չնեմ թե շփումը, հա, տարբեր թե մի սեկտորում չսահմանափակվելը, որ այսինքն բիզնես խորհուրդը, թե այսինքն բիզնես ոլորտը ընդհանուր թույլ է տալիս, ինձ թվում է դա ձգտել, որ այսինքն բիզնես դպրոցը, ահա, եւ ստացաք մագիստրոսի աստիճան ֆինանսական բնագավառում։ Այո։ Այն նայում եմ ձեզ ժպտերես փխրուն, հա, գեղեցկադեմ աղջնակը եւ ֆինանսական բնագավառի մագիստրոսի կոչում ունի։ Այս ստիգմաները միշտ եմ սիրել ջարդել, այսինքն այո, այսինքն իմ համար, այսինքն դենց մի ռամկայի մեջ մարդ պետքա չմնա եւ նույն ձևի որ ֆինանս մտա կողքից զուգահեռ բարել է։ Բայց դա այնպեսի աշխարհ որ պետք է սիրես։ Գործ ունել օրինակ։ Ինքը ասեմ էլ ավելին պետքա կիրք ունենար իրոք, որտեվ ինքը շատ դժվար միջավայր է, նամանավանդ այս պիտի մեծ քաղաքներում, ոնց որ Փարիզն է կամ Լոնդոնը, այսինքն որ եղավ հետո ուզումա հաստ կաշի, այսպես ասած, հա, որ դիմանալ մի քիչ թե այդ ստրեսին, թե մի քիչ թե ագրեսիվ ամեն դեպքում աշխարհը, որը բարդ աշխարհ է եւ ես կասեի, հա, կանայք այդքան շատ չեն այդ աշխարհում ներկայացված։ Ու հավատացեք կան եւ ել ավելին նամանավանդ հիմա որ այսինքն հասկանում ենք որ ֆինանսական որոշումները մեծ պետքա soft skill, հա, այդ կոչված ունենան, այսինքն մի քիչ այդ ինտուիցիան ել ավելի հզոր է կանանց մոտ, ֆինանսական որոշումների կամ այդ ձևի, այսինքն անալիտիկների մեջ շատ է օգնում այդ մի քիչ ավելի կանացի ինտուիցիան, քան այսինքն զուտ իմպուլսային որոշումները, որը շատ տարբեր տրագեդիաների տարան ֆինանսական աշխարհում, թե վերջի կրիզիսները եւ այլն, որը մի քիչ այդ տղամարդկային դոմինացված մտածելակերպի հետևանքներն են։ Այնուհետև որոշեցիք կարիերան շարունակել Փարիզում, տեղափոխվեցիք մայրաքաղաք որպես ներդրող եւ կատարեցիք ներդրումներ, զբաղվեցիք ակտիվների կառավարման ոլորտով։ Այո, այսինքն որպես ներդրման անալիստ, հա, այսպես չգիտեմ, տենց ասում հայերեն,
աշխատում էի տենց ընկերության, որը ոնց որ մեծ ալտերնատիվ ակտիվների management firm էր եւ շվեյցարական ֆոնդեր եւ մասնավոր իրանք հիմնված էին միկրոֆինանս եւ այդ fair trade, կոչված բիզնեսների վրա եւ այդտեղ առաջի շանսս ունեցա ես հայկական եւ վրացական պորտֆելի վրա էի, այդ հիմնարկը ուներ մեծ պորտֆել այս Կավկասյան ռեգիոնում եւ շատ այսինքն հաճախում էի այսին Հայաստան ապրում եք Փարիզում տեղափոխվեցիք այո չէ տեղափոխվեցի բայց գալիս էի գնում էի որտեղ պիտի գայինք պորտֆելի ոնց որ ակտիվները մի հատ վերահսկենք տեսնենք եթե ամենից նորմալ է տենց առաջի անգամներ որ ես գալիս էի Հայաստան գործնական թեկումով արդեն մի շաբաթ գալիս էին գոլեգաներով շարունակեցիք ձեր կարիերան Փարիզում այ միայնակ հայուհի աղջնակը հայեր չկային գործընկերներ ձեզ հետ միայն դուք չէ շատ կային շատ այնտեղ շատ լավ միջավայր կար դե ի սկզբանե ես այսինքն աջակցեցի այնտեղի մշակութային տներին եւ այտենց արդեն անկերներ ես հասկացա զուգահեռաբար շարունակել եք գործունեությունը եւ մշակութային միությունում ես միշտ եմ այսինքն միշտ կապը ունեցել եմ կարիերան ես նկատի ունեմ ֆինանսների աշխարհում գործընկերների մեջ հայեր կային թե ոչ չէ ընդհանրապես չէ իհարկե դա այսինքն ամեն դեպքում իմ կամպանիայում չկար իհարկե հայերը շատ են այդ ոլորտում Փարիզում նամանավանդ բայց դե իմ կամպանիայում չկար չէ դա թե ազգանունը երբևիցե չեք փոխել Ֆրանսիայում եւ գործնական ներկայացել եք Միշտ Պետրոսյան ասեմ դες ավելին դաժե որ այսինքն ֆրանսիական քաղաքացիություններ ստացա այդ այսինքն հնարավորությունը կար որ անունը փոխել Տաթև անունը փոխել ի սկզբանե Տաթևիկ էի գրանցված մի քիչ դժվար էր ասվում եւ հնչում ֆրանսերենով այսինքն պահ եկավ էդ էլ որոշեցի պահեմ ինչքան էլ շատ անգամ ուզել էի փոխեի փաստի արժե որ կանգնանք որոշեցի որ ճիշտ էր պահել իրան ավելի այդ տարիներ շարունակ բավական լուրջ բնագավառում ֆինանսների ներդրումների բնագավառում գործունեություն եք ծավալել լինելով հայուհի այ երբևիցե խնդիր առաջացել այ որ ասել են ինքը հայ է առաջ բարձրանալու աստիճանով կարիերան ընդլայնելու հարցում խնդիր որևէ եղել է թե ոչ չէ ասեմ ձեզ ավելին էդի եղել է ոնց որ opportunity-ին շանսը հայելները իմ շանսն ա եղել որտեվ այդ գործին ինձ ընդունեցին դե նոր դպրոցը ավարտած հələ դեր experience չունես այսպես ասած ով էր օգնում, ով էր ձեր ուսուցիչը։ Վերջը դուք մենակ։ Դե մենտորներ ունեցել եմ շատ, այսինքն դե մեր ֆիրմայում աշխատում էին նախկին ոնց որ համաշխարհային բանկի ներկայացուցիչներ տարբեր ռեգիոնների, ինքնից շատ հետաքրքիր ոնց որ անձնակազմ ուներ եւ ունեցել եմ շատ լավ մենտորներ Էնրի Գոնզալեսը մեկը Սեբաստիան Դյուկե որը այսինքն շատ հանճարեղ Ֆրանսիայում գործող սպեցիալիստներ են էքսպերտներ են այդ մի քիչ ալտերնատիվ ակտիվների ոլորտում Ես փորձում հասնել անծանոթ միջավայր, հսկա օվկիանոս ֆինանսների եւ դուք մենակ հայտնվել եք եւ Ինձի ասեմ դες էի ուզում դες մի քիչ առաջ ասի որ այսինքն ինձի կանչեցին գործին որտեվ հայ է եւ որտեվ հայկական պորտֆելի վրա իրանց ավելի հետաքրքիր էր ոնց որ հայ մարդ բերեին կամ հայ արմատներով որպեսզի թե ռեգիոնը մի երկիրը ճանաչանար մի քիչ այդ երկրի ռիսկը հա այդ ամբողջ ֆակտորները ազդում են ներդրման ինդիկատորների վրա եւ այսինքն բարձա որ ինար մարդ որ այդ արմատներով ակամ այդ երկրից է իրանց ոնց որ պլյուս էր so ինձի ոնց որ իրանք ինձի կանչեցին որտեվ հայ է ոչ թե որտեվ այսինքն մոտեցումը Ֆրանսիայում ինչպես բոլորս գիտենք բարեկամական է եղել նաեւ ձեր հանդեպ չէ այսինքն ես երբեք այդ բարիերան քիչ եմ տեսել, եթե անունից վրա բլոկ չեն անում, այսինքն փաստացի թե խոսակցական, թե իմ կենսաղի մեջ դա երբեք չի խանգարել, հա։ Այ ասում եք լինելով եվրասիական պորտֆելի սեփականատեր։ Մի փոքր մեր ռադիոլսողներին բացեք ճակերտներ հասկանան ինչ է նշանակում եվրասիական պորտֆել։ Պորտֆել, այսինքն ակտիվների պորտֆել, հա, դեմ այսինքն այդ կամպանիակ այդ պորտֆելում մենք ունենք մի քանի բանկեր, սկսելով Ինեկո բանկից, Ակբայից, այսինքն եւ այդպես մեծ բանկեր երկրի, որը փոքր բիզնեսների, այսինքն այդ թեկությունը այդ ֆոնդի, ներդրման ֆոնդի միշտ եղել է ֆինանսը բերել այն, այսինքն մշակույթներում, որտեղ որ դա այսինքն փաս չէր, գարանտիա չէր, երաշխավորիկ չէր։ Այսինքն ոչ թե տրադիցիոնալ մոտեցումն է, որ բիզնեսմեն, այսինքն այդ բիզնես կոմպոնենտը չէր, այլ մի քիչ ավելի իմպակտային ֆինանսեր, այսպես ասած։ Դուք ներդրումների բաժնում եք, այո։ Այո, այսինքն մենք գալիս էինք debt ներդրում էինք անում, հա, credit debt, այսինքն եւ գալիս էինք այդ բանկերում եւ տրամադրում էինք բավականին մեծ գումարներ, որպեսզի թե 3 թե 5 տարվա, այսինքն տարիների պլանով իրանք այդ ներդրումները իրականացնեին
տարբեր ձևերով։ Եվ այստեղ մոտենում ենք առաջին այցին Հայաստան, արդեն որպես կայացած մասնագետ, ներդրումների ֆինանսների մասնագետ։ Կայացած չգիտեմ, բայց հա, այդ վաղ դեռ նոր ենք սկսում, Ո՞ր թվականներ է որ եկաք 12 թիվներ, այսինքն որ առաջի անգամ այցելեցի, իհարկե տուրիստական շատ եմ եկել ընտանիքով, ամառները միշտ դա եղել, բայց գործնական առաջի անգամ Դպրոցն արդեն ավարտել եք, որ եկաք Հայաստան ընտանիքով որպես Ընտանիքից շուտ ես 97 թվից հələ այսինքն Երբ սովորում եք, հա, դպրոցում։ Այսինքն 5-րդ դասարան էի, թե 6-րդ, դաժե այդքան էլ չեք, ասեմ 4-րդ դասարան էի, որ առաջի անգամ եկան։ Այս ուզում հենց առաջին անգամը հիշենք, երբ եկաք ու տեսաք այն երկիրը, ծնողները միշտ չէ, տարիներ շարունակ պատմել են, որ դու ծնվել ես Հայաստանում, Երևանում եւ փոքր եք, բնականաբար 1 տարեկան, ինչպես ասացիք, տեղափոխվել եք, հիմնվել Ֆրանսիայում ու արդեն գիտակից տարիքում եկաք ու տեսաք, ինչ զգացում ապրեցիք։ Դե իհարկե դա արդեն շատ շուտ էր, այսինքն ինչքան շուտով 20 տարուց ավել 97 թիվը դեր տխուր էր, հա, այսինքն ինչքան հիշողությունս գնում է, ոնց որ սերի հիշողություն է մի քիչ մոտս մնացել այդ շրջանից, որ անկեղծ ելնեմ, դե 97 թվին դժվար էր դերտեղ բան չկար, բայց ես պստիկ ոնց որ երեխաներով նամանավանդ այդ ամառը ոտս էր ջարդել էի ռոլիկ քշելով, այսինքն թե ֆիզիկապես էր չալենջի համար, թե զուտ ասիկա ծնողներից կպած, չէ, ոնց է հենց որ 6-7 տարեկան ես, տենց ոնց որ ծնողներից կպած, տենց բարեկամի տուն են գնում եւ ծանոթանում ենք ոնց որ ավելի մեծ ընտանիքի անդամների հետ։ Բայց այդ տարիներին բնականաբար կարոտով սպասում եք, թե երբ պետք է տուն վերադառնաք, այսինքն Ֆրանսիա։ Դե պետք չի խապել, իրոք այդ անկեղծությունը պետք է ունենալ, գալ կտրվել մի քիչ այդ ֆրանսիական հա կոմֆորտային, նենց էլ չէր որ շատ կոմֆորտ էր, բայց ի վերջո տարբերությունը ակնհայտ էր ֆրանսիական կենցաղի եւ հայկական այդ տարին նամանավանդ։ Իսկ այդ փոփոխությունները երբ նկատեցիք, որ հա ինչպես նշեցիք, որպես զբոսաշրջիկ եք եկել ծնողների ընտանիք հանդերձ եւ արդեն նաեւ որպես բիզնես, հա, առաքելությամբ գործնական արդեն այցով եք գալիս Հայաստան, այ ինչ փոփոխություններ եք նկատում ի վերջո տարեցտարի։ Հսկա դնայք ես 90, եթե հիմա համեմատել ենք տալու 12 թիվը versus 97 թիվը, իսկ թվում է աշխարհից աշխարհը փոխվել համարյա թե Հայաստան, ամենայն դեպս իմ աշկին 12 թվին որ եկա արդեն բավականին թափ կար ստեղ փոփոխությունները շատ էին սկսվել, թե երևի ինտերնետի արդեն այդ փասները մտեր ավելի հա կապը մտեր էր, այսինքն զգացվում էր, որ արդեն ուրիշ ձևի ձգտում կար ու զարգացման տեսանկյունից պոտենցիալը շատ մեծ էր։ Բայց այնուամենայնիվ այդ ժամանակ դեռ մտքեր չկային Հայաստան գալու, այստեղ հիմնվելու, քանի որ ճանապարհը ձեզ տարավ Լոնդոն։ Այո, բայց ասեմ որ սերմերը այդ վաղտ ոնց որ ցանեցինք, այո։ Կար զգացում։ Այո, 12 թվին որ եկա առաջի անգամն է որ հասկացա որ Okay. Այսինքն հա, ինչու ոչ։ Հիմա չէ, բայց կարելի է մտածել։ Դատեվ, այ հայրական տունը դեռ կա Երևանում, թվաճարել եք։ Այո, եւ ես իրան առաջի անգամ 30 տարի հետո վերանորոգեցի 3 ամիս առաջ եւ մոտ մի ամիս է տեղափոխվել եմ նորից այդ նույն հայրական տունը, որտեղ ծնվել եմ։ Որտեղից որ տեղափոխվեցիք 30 տարի առաջ։ Շատ լավ, Լոնդոնում ճանապարհը ինչպես դասավորվեց եւ ի վերջո մեկ ավելի մի թանկ երկրից մյուս թանկ երկիրը տեղափոխվեցիք։ Այո, իմը դժբախտաբար միշտ այնց թանկ աղաքից թանկ աղաք ա եղել եւ դե տեղափոխվեցի որտեղ այսինքն թե արդեն նույն միջավայրներ իհարկե networking-ը կարևոր փաստ է հենց որ այդ աշխարհներում ենք ֆինանսական տարբեր կոնֆերանսներ զարգացող երկրների համար ներառական ֆինանսավորման մեջ միաձուլումների եւ ձեռքբերումների գործարքների ու այդ թարգմանությունը ես չեմ արել վստահաբար ես իհարկե ավելի այսինքն անգլերենով եմ իհարկե աշխատում իմ մոտ հայերեն դժվար ձեզ կասեմ եթե ճիշտ է թե ճիշտ վստահ եմ ճիշտ է թարգմանությունը ինքը ոնց որ հա ինկլյուզիվ ֆինանսների ոնց որ միջոցներ էին եւ ավելի խորհրդի տեսանկյունից էր արդեն այդ կամպանիան ոնց որ ես ներդրման ակտիվ ֆրոնտից ուզում եի նաեւ տեսնել ոնց ենք կապում, հա, այդ կապերը ոնց են հաստատվում մի երկրից, այսինքն ներդրման ֆոնդը, ոնց է կարելի այդ կապը հեշտացնել, որ ճիշտ ներդրում արվի ավելի ուժեղ իմպակտով։ Կարիերայի մեջ դա քանի աստիճան վեր էր համարվում, որպես բարձրացում։ Դե բարձրացում իմ համար մեծ բան էր, որտեվ դե Լոնդոնը որպես հա համաշխարհային ինքը ֆինանսական կենտրոններից մեկն է, էլ ավելի քան Փարիզը կասեի, այսինքն իմ համար իհարկե դա մեծ ոնց որ արդեն հպարտություններ այնտեղ գնալը հաջողության նոտաներից մեկն էր։ Այո, իրոք կարելի է ասել, որ ինքը հա առաջին ոնց որ երկրորդ, առաջինը իհարկե բիզնես շկոլան ընդունվերն էր, որտեղ կոնկուրսը դժվար կոնկուրս էր շատ, բայց երկրորդ հա
մասնավոր հաջողության Ամեն օր մրցույթներով, ամեն օր, այո։ Ինքը ֆրանսիական այդ համակարգը ֆրանսիացիները երևի կհիշեն այդ ծանր օրերը, որտեղ ինքը շատ սպეციფიկ ֆրանսիական մոդել է, չկա ուրիշ երկրներում, որ կարողանամ էկվիվալենտան, բայց ինքը ոնց որ մի ամիս ինտենսիվ 30-ից 40 տարբեր բիզնես շկոլաների ոնց որ կոնկուրսներ է գնում, առավոտը 4 ժամ, իրիկունը 4 ժամ, տենց փուլեր են ու հետո գրավորի պատասխանները ստանալուց հետո մի ամիս արդեն գնում եք ընտրում եք ձեր դպրոցները, որտեղ ուզում եք բանավոր քննությունները արդեն տակ։ Եվ տենց Ֆրանսիայի տուրն է կանում տարբեր։ Այս լսում եմ ձեզ եւ հասկանում որ եթե ես հայտնվի այդ միջավայրում եւ այդ մրցույթների ու այդ գրքերի, հա, տեսությունների մեջ, ես չգիտեմ, երևի թե կփախչեի ինչ որ միտեղ, բայց դուք այնքան հեշտությամբ եք այդ ամենը նկարագրում, ասես post factum, 10 տարի հետո հաղորդման մասին ենք խոսում։ Ոնց եք կարողացել այդ ամենը տակից դուրս գալ, ինչպես ասում են։ Ի վերջո ինքը շատ լուրջ, ես չէ, ասի տխուր ասպարեզ է, բայց շատ բարդ ասպարեզ է։ Բարդ է, հա, բայց ես բարդություն միշտ եմ սիրել։ Այսինքն challenge հաղթահարել էդի ոնց որ իմ արյան մեջ կա փորձությունների միջով անցնելը ձեր կյանքի։ Հա, սիրում եմ կոմֆորտ զոնայում մնալ երկար, շատ չեմ սիրում։ Երևի մի քիչ իմ երկրից երկիր տեղափոխվելներ է էդի, այսինքն ասում, որտեղ այսինքն նույն տեղում, նույն կոմֆորտ զոնայում մնալը ինձի տենց այդքան էր մոտիվացիա կամ ամբիցիա չի տալիս։ Ես հասկանում եմ, որ աշխատանքը շատացել էր եւ ընտանիքի հետ կապը գնալով ավելի պակասում էր, թե Չէ, մի մոտ էդի Լոնդոն, Փարիզ, Պարտադիր, մերսի Skype, մերսի այլ ուրիշ միջոցներ, այսինքն վիրտուալ կապը բացի, այ ռեալ կարողանում եք այցելել ընտանիքին։ Այսինքն հա, ես ինչ էր չլներ 2 ամիսը մեկ գնում էի թե 3-4 օրով տենց իհարկե քիչ էր ինձի տրամադրվում օրերը այդ շրջանում անդավան, բայց անպայման հա, այսինքն գնացել եմ։ Ֆրանսիայից հասանք Անգլիա մեր զրույցով եւ հիմա պետք է տեղափոխվենք Մոսկվա, որտեղ դուք շարունակեցիք ձեր կարիերան, ձեր գործունեությունը ֆինանսների, ներդրումների աշխարհում եւ ինչու Մոսկվա։ Մոսկվան շատ ոնց որ հանգարցակի եղավ, որտեվ տենց սիմպոզիումի է Մոնակո, գնացել էի Նիսա հանգչելու մի քիչ տունը եւ այնտեղ սիմպոզիում կար տենց էլ չեմ հիշում թեման ճիշտ ասած ինչ էր, այդ սիմպոզիումը ոնց որ այդ դելեգացիայի հետ հանդիպեցի, որը Ranxix-ի դելեգացիան էր, այդ Russian Presidential Academy National Economy այդ ոնց որ եւ իրանք ոնց որ թե խոսացինք տարբեր այրներով հետո հանդիպեցինք։ Լուրջ կազմակերպություն է Ռուսաստանի Դաշնության նախագահային առընթեր պետական ծառայության ակադեմիայի Հա, Ranxix-ը, ռուսերենով Ranxix-ը ինքը կրճատվում, ճիշտ ասած ես ռուսախոս չեմ, ինձանից չուզեք հանգարց բացեմ այդ ակրոնիմը, բայց այո, իրանց հետ հանդիպեցի եւ իրանք հետաքրիր առաջարկ ունեցան, որ ուզում էին ստրատեգիայի եւ մենեջմենթի դաս տեղավորեն անգլերենով իրանց ֆինանսի ֆակուլտետում եւ առաջարկեցին հայերեն։ Եվ առաջարկեցին, հա, այսինքն ես էլ տես ասեցի, օքեյ, յալլա, գնացինք։ Ինչի՞ ոչ։ Տաթև, այլ լսում եմ ձեզ եւ ուզում հասկանալ այդ ծնողները ինչպես վերաբերվեցին առասարակ 2 քույրեք եղել, այո, երկուսով եւ այ երկի ընթացքում զրուցում ենք, ասացիք, որ քույրիկը եւս ձեզ նման ակտիվ գործունեություն է ծավալում տարբեր քաղաքներում, տարբեր երկրներում Եվրոպայի։ Ամեն ծնող չէ որ հեշտությամբ կհամաձայնի իր դստերը բաց թողնել։ Մեծացրեց ու բաց թողեց, հա, 2-3 ամիսը մեկ եք հանդիպում, ինչպես նշեցիք։ Հա, 20 տարեկան, այսինքն մինչև 20 տարեկան իհարկե դա շատ կուկոն, հա, sense պուպոնի մեջ ենք մեծացել, այսինքն տակ մամայի եւ պապայի ոնց որ կողքին եւ 20-ից հետո արդեն 20-ից հետո սկսվեց իհարկե դժվար է, բայց նաեւ ասեմ, որ այսինքն ծնողներս են եղել, ինչքան իրանց համար դժվար է եղել շատ, առաջինին իրանց թողել դուրս կատալիզատորը իրանք են եղել, որտեվ հասկացան, որ զարգացումը միայն այդ ձևով կարող է լինել, այսինքն եւ ես այսինքն շատ շնորհակալ եմ եւ շատ այսինքն գոհ եմ, որ այդպիսի միջավայրում եմ մեծացել ու այդ ասենք իրավունքը թեկուզ, հա, ստացել եմ ծնողներիցս, որ մաքսիմում այդ իմ լիցքավորվեմ, հա, դրսի այդ տարբեր շունչերով։ Կոնտրաստը մեծ չէր Փարիզից, Լոնդոնից հետո Մոսկվայում։ Շատ մեծ էր։ Ես միշտ ասում եմ, այդ իմ բանակն է եղել, այսինքն ես գնացել եմ 2 տարի Մոսկվայում, ծառայել եմ կոնկրետ, որովհետև այդ շոկը, թե մշակութային, թե հա, այդ ամենօրյա կյանքի շատ ավելիներ, քան նախատեսել էին։ Մանավանդ Լոնդոնից հետո Ինչն էր ամենամեծ տարբերությունը։ Իսկ թվում է ես կյանքի ռիթմի մասին է խոսքը։ Ռիթմը այդքան էլ չէ, ասեմ դες ինձ թվում է, քանի որ ես միշտ այսինքն իմ լեզվի ճկունությունը, այսինքն հա խոսակցական ճկունությունը ինձ միշտ օգնել կյանքում, այդ փաստը որ ես Մոսկվայում լեզուն չէի տիրապետում, այդ եղավ մեծ, շատ մեծ ոնց որ անդիկապ,
ու տեղից, այսինքն չնայած որ համ անգլիական միջավայրում էի միշտ, թե դասավանդում, թե այնտեղ նաև ես առիթ ունեցա, որ երկրորդ մագիստրատուրաս անեմ։ Այնտեղ, այսինքն թե սովորում էի անգլերեն, թե դասավանդում էի, ամենօրյա կյանքից մեջ շատ չէր էդի ազդում, բայց հա այսինքն զգացվում էր այդ շոկը շրջապատի անգլերենի չիմացությունն էր ձեզ կաշկանդում թե հակառակը ձեր ռուսերենի չիմացությունը իմ ռուսերեն չիմանալը հա որտեվ այսինքն ի վերջո իմ ընկերները այնտեղ եւ այսինքն ամիջական շրջապատը անգլիախոս էր իհարկե այսինքն ես շատ արագ ստեղծեցի այդ անտուրաժը իմ շուրջ բայց ամենօրյա հա այդ շփման մեջ իհարկե այնտեղ այդքան կոսմոպոլիտ քաղաքներով հաշվի առնենք որ ինքը Մոսկվայի երևի ամենակոսմոպոլիտ քաղաքը կլինի Մոսկվան ամեն դեպքում այդ զարգացումը հա բաց աշկերը աշխարհի հանդեպ չտեսա հանդեղ այսինքն հասարակության մեջ 3 տարի այն մնայել ինչպես դուք նշեցիք անցակ այդ բանակը հա այո 2 տարի հա մոտ 2 տարի այնտեղ համարաթե մնացինք այո եւ վերադարձակ կրկին Փարիզ թե արդեն Մոսկվայից Հայաստան Մոսկվայից արդեն միանգամից եկա Հայաստան ու ինձ թվում է որ Մոսկվայի շնորհիվ այդ պահը ինչպես հասունացավ որի վերջո Դե արդեն այդ ոնց էր կարծեմ ամառներ որ արդեն հասկացա որ լավ պետքա հաջորդ քայլը պատրաստել արդեն Մոսկվայից հետո ինչ ենք անում որտեվ հասկացել էի որ այնտեղ չէի ուզենա մնալ ու միտք եղավ մոտս որ վերադառնամ Եվրոպա արդեն ու տենց առաջարկ եկավ կարող եք Լոնդոն վերադառնալ Փարիզ այո վերադառնալ այսինքն Եվրոպա հա ընդհանուր հələ դեռ པարզ չէր միտքս որտեղ բայց ասի ամեն դեպքում այդ ուղությամբ եւ ոնց որ հանգարցակի առաջարկ ստացա հայկական ոնց որ ՀԿ հա NGO հասարակական կազմակերպություն այո որը առաջարկեց իրանց ոնց որ ստրատեգիայի վրա աշխատեր որտեվ աճման փուլ էին մտնում ուզում էին նոր ստրատեգիայով մտնեին եւ ասինքն համարեցի էդի ոնց որ կարմայի նշան հա որ այսինքն օքեյ երևի հիմա է ժամանակը եւ շանսը եւ այսինքն երկու ձեռքերով այդ շանսը բռնեցի ու եկա Հայաստան Ինչպես հարմարվեցիք ինչպես ադապտացվեցիք այստեղի պայմաններին Տաթև Շատ լավ ու ես կասեմ որ երևի այսինքն դաժե չզգալով Քանի քաղաքներ հա Ֆրանսիան Անգլիան այնուհետև Ռուսաստանի Դաշնություն Ես միշտ ասում եմ այդ հարցը որ ինձ տալիս են որ միգուցե եթե Լոնդոնից լիներ այդ քայլը շատ ավելի դժվար կլներ, կարող է ադապտացիան ավելի դժվար լիներ եւ միգուցե այդքան երկար չկարողանայի մնալ եւ հաստատվել այստեղ, բայց որ Մոսկվան, այսինքն հաստատ Հայաստանը իմ համար ավելի լավ էր, քան Մոսկվան, կոպիտ ասած։ Ու այսինքն ինչա Մոսկվան ձեզ ադապտացրեց դեպի նախապատրաստեց դեպի Երևան։ Հա, ու իրոք տենց եղավ, այսինքն ինքը շատ ուժեղ տենց նախապատրաստական տրամպլին էր, հա որը բերեց ինձի ու շատ հանգիստ ձևով ինձի Ես ուզում եմ այստեղ մի փոքր կանգ առնենք եւ հա բացենք ճակերտները հասկանանք ինչ է նմանություն կա ապրելակերպի Երևանի Մոսկվայի Այո, դե ինձ թվում է ամեն դեպքում այդ սովետական շունչը, հա, կա թե այնտեղ թե ստեղ դեր մնացել են, հա, այդ էկոները, այդ շրջանի եւ եթե էդի վերցնենք որպես, հա, մեկ, այսինքն նմանատիպ փաստ երկու երկրների մեջ։ Տեսեք, կարծիքները հակասական են։ Մեկ այլ հայրենադարձ նաև նշում է, որ հակառակը Երևանը ավելի եվրոպական քաղաք է, քան օրինակ Մոսկվան։ Հա, իհարկե, դրա համար եմ ասում, որ իմ համար Հայաստանը շատ ավելի հեշտ եղավ, որտեվ այնտեղ էի սովետական շունչը ու այդ մի քիչ այդ արխայիկ, հա, փաստը ավելի պնդած էր, քան ստեղ, այսինքն ստեղ որ եկա իմ համար ոնց որ նոր աշխարհ լիներ նորից, այսինքն նորից շնչում էի ես Հայաստան որ եկա Մոսկվայից հետ Մոսկվայում շատ սկլերոզացված է ես էլ անձամբ իմ ամեն որոշումների մեջ իսկ ստեղ ոնց որ ամեն ինչը նորից ոնց որ աչքիս առջև բացվեր ալտերնատիվներ հազարավոր այսինքն ամեն ինչը ստեղծելիք է Հայաստանում եւ ինչն էլ կա շատ այսինքն առողջ ապրելաձև է թույլ տալիս ու հաճելի կյանք ստեղի կյանքի որակը երբեք չեմ համեմատի նաեւ թե Լոնդոնից ապրած կյանքին թե Փարիզի չասեմ էլ Մոսկվան Ես ուզում եմ մի փոքր այսպես հա էքսկուրս կատարենք փորձենք համեմատել մի քանի արժե համակարգեր տեսեք Ֆրանսիան, Անգլիան, Ռուսաստանը, ի վերջո Եվրոպան եւ կրկին Հայաստանում եք վերադարձ դեպի արմատներ կարելի ասել եկել եք այն քաղաք որտեղ ծնվել եք որտեղից տեղափոխվել եք երբ 1 տարեկան էիք Հիմա դուք արդեն այլ աչքերով եք նայում Երևանին Փարիզը Լոնդոնը տեսնելուց հետո Մոսկվան տեսնելուց հետո եւ նաեւ տարբեր աշխատանքային միջավայրեր եք փոխել այսօր այստեղ հայկական միջավայրում եք աշխատում եւ քայլում եք Երևանյան հանդարտ փողոցներով ոչ չես հայմատի ոչ Փարիզի ոչ Մոսկվայի ոչ Լոնդոնի այդ թողոբոհի եւ ռիթմի հետ Ինչը ձեզ գրավեց, ինչն եք կարոտել, ինչը բարդություն ստեղծեց եւ առհասարակ մի քանի արժեհամակարգ փոխելուց հետո այսօր ինչ աչքերով եք նայում Հայաստանին։
Օրինակ իմ համար Հայաստանը հետաքրքիր պարադոքս է, հա, որը շատ դժվար է բացատրել, բայց կասեի, այստեղ ուրախության մի ցակ պարադոքս կա։ Ձակ ինչքան էլ դժվարություններ կա իհարկե ամենօրյա կյանքում, որ ասենք բոլորիս հաշկի առջև կարան Երևան, ուրիշ ձևի աղուբի բար կա, ոնց որ Հայաստանում Համուհոտ կա։ Հա, համուհոտ աղուբի բարը, չգիտեմ ոնց է ասում, բայց այդ ոնց որ ոչ շոշափելի զգացումն է։ Այդ համեմունքի մեջ ինչ է մարդկային ջերմությունն է այստեղ։ Հա, իհարկե մարդկային ջերմությունն է մտնում, միգուցե դեմ այդ ամիջական ոնց որ այդ հա, քեզի հարազատ համարելը, հա։ Անկեղծ են մեկ-մեկ կասեմ, որ նաև ես մի քիչ այդ ֆրանսիական սարկազմը ունեցող մարդը լինելով, մեկ-մեկ այդ ոնց որ այդ մեծ եւ չերեսչուր, հա, ջերմությունը, sense մեկ-մեկ ասինքն բանա ստեղծում նաև, ասինքն like okay, սի մի քիչ կարողա շատ է իմ համար անձամբ, հա։ Ֆրանսիայում առասարակ մի փոքր սառնություն կա, չէ՞։ Հա, բայց ասեմ դες ինձ էվի, հենց որ գնում եմ Ֆրանսիա ու ուրախ եմ, որ վերջապես այդ սարկազմը կարամ հիմա բացահայտ նորից, ասինքն խոսամ եւ ապրեմ, արդեն նորից այդ աղուբի բարն եմ կարոտում 2 օր անց էլի, այսինքն այդ հայկական ջերմությունը կկարոտեմ։ Այս շփումներում մարդիկ որտեղ են ավելի բաց, այդ տարբեր քաղաքներում եք եղել, ինչ կասեք։ Շփումների տեսանկյունից ավելի բաց, այսինքն ավելի Այո, փողոցում կարող ես կանգնել անծանոթի հետ ժամերով զրուցել, ընկերանալ։ Ու հաստատ Փարիզը չի, ասեմ դες էդի։ Ոչ Փարիզը ոչ երևի թե։ Բայց կասեմ երևի իհարկե համար առաջինը Հայաստանն է, դա այսինքն մի անգամից առանց շատ մտածելու կարամ ասեմ, բայց Լոնդոներ ուներ, այսինքն այդ հեշտությունը Ես կարծեի մի տեսակ վախ կա, հա, անգլիացիների մեջ անծանոթի հետ խոսակցություն բռնվելու, ծանոթանալու, Ես անձամբ միգուցե ճիշտ է, կողողությունը եւ կանցնի, չէ, hello sorry-ին միշտ կան, բայց վախ կա կարծես թե շարունակելու։ Ես չգիտեմ, գուցե սխալ եմ։ Չէ, այսինքն երևի ձեր զգացումը է եղել ու դա այսինքն ձեր երևի ճիշտ ապրած զգացումն է, բայց այսինքն ես անձամբ Լոնդոնում այսինքն շատ այդ վախը չեմ զգացել։ Օրինակ այդ վախը մի քիչ դիմացինի ֆրանսիացու մոտ կարող է ավել լինի։ Մի քիչ այդ երբ երկու անծանոթ հանդիպում են փողոցում եւ ինչքան երկար կգնա։ Փարիզում հանգած անծանոթի հետ խոսանք, կասեն էս սմարթը գիժա հերու մնացեք, մի հատ երևի սկանդալ կգորան փողոցում։ Ավելի լավ է Փարիզում չխոսալ տենց անծանոթների հետ, բայց այսինքն Լոնդոնում այդ մի քիչ ավելի հանգարցակից այդ ամիջական պահը կար։ Սերունդակիցների հետ իհարկե, այսինքն, բայց այդ հեշտությունը ես զգացել եմ։ Այդ խնդիրը չի եղել։ Հայաստանում իհարկե համեմատելիք չի, ոչ սերունդ աստեղ գործում, ոչ ժանր, ոչ սոցիալ։ Ինչն է կարոտել այստեղ Երևանում։ Օրինակ նայեք, ես մի ամիս Ֆրանսիայում էի, հա, տոների վաղտ ու իրոք, այսինքն այդ երևի այդ աղուբի բարն էի կարոտել։ Չնայած որ եղանակը հիմա մի քիչ ազդում է արդեն վրես, լինելով այսինքն միջեկրական մեծացած, այսինքն մարդ, միջեկրական ծովի մոտ, այդ արևի ոնց որ պակասը հետ գալուց ինձ մի քիչ ոնց որ թե ազդում է, այս մի շաբաթ աստեղ եմ։ Դες անցողիկ։ Բայց այս տարի շատ տաք ձմեռ էր այստեղ։ Այո, ասում են։ Չէ, բայց ընդհանուր Հայաստանում բացասական կետերը իհարկե քիչ են կյանքի ապրելաձևի մեջ իմ համար, այսինքն ես դատապարտել եք կրկին բացահայտել Հայաստանը դες համար, այ ճանապարհորդել, լինել տարբեր մարզերում, տեսարժան վայրերը, կրկին Հայաստանը դες համար նորովի բացահայտել։ Այո, արել եմ, իհարկե այնքան չէ, ինչքան կուզենայի եւ կարող, այսինքն կարայի անեի, ժամանակը մի քիչ սահմանափակ էր մոտս նամանավան հենց որ ընկերությունը ստեղծեցի մի տարի առաջ, այսինքն շատ ծանր է եղել հոսքը աշխատանքի եւ տենց այդքան էլ ազատ ժամանակ չեմ ունեցել մեկնեմ մի քիչ մեր Ձեզ կարելի է բիզնես լեդի համարել, այո։ Բիզնես լեդի չգիտեմ, այդ լեդի կոմպոնենտը մի քիչ ինձ միշտ խանգարում է, այսինքն հա այդ ժանրերը սենց բիզնեսի մարդ այստեղ։ Հա։ Իսկ այ հայաստանյան պայմանների մասին, բիզնես միջավայրի մասին ինչ կասեք։ Որ շշուկ կա հետաքրքիր զարգացման։ Զոնայից էս համար թե ի վերջո շատ ավելի մեծ դժվարություններ է։ Մեծ դժվարություն է, որտեվ այսինքն այդ մոտեցումները, որ ես եմ պաշտպանում, այդ տնտեսական շկոլան, որը իմն է, իհարկե ստեղծենց էլ այդ ձևի զարգացած չի եւ սաղ չալենջը եւ դիսկոմֆորտը, հա, ճակերտների մեջ այսպես ասած, այնա որ հասկանալ ոնց կարելի է այդ տրանզիցիան ապահովել մի ամբողջ համակարգի դեպի այդ ավելի գիտակից, հա, կապիտալիզմի մոդելների շուրջ։ Revolve Consulting, ճիշտ է, արտաբերում ընկերությունը ում է խորհուրդ տալիս։ Որևէ սեկտորի գործող բիզնեսների եւ օրգանիզացիաների իր, այսինքն սպეციფիկան ավելի այլ ընտրանքային բիզնես մոդելներն են, այսինքն այն բիզնես մոդելները, որը եկամուտների օպտիմիզացում կապահովեն բարձր, բայց
միևնույն ժամանակ նվազագույն բացասական այդ ազդեցությունները շրջակա միջավայրում ոնց որ կնվազեցնեն։ Հաջողության նոտան շարունակվում է հանրային ռադիոյի ուղիղ եթերում եւ այսօրվա ֆրանսիական տրամադրությունը մեզ պարգևում է այսօրվա հյուրը Ֆրանսիայում երկար տարիներ ապրած, բայց արդեն 2018-ից Հայաստանում հիմնված Տաթև Պետրոսյանը նա այստեղ հիմնել է իր սեփական խորհրդատվական ընկերությունը եւ հասկացանք, որ բավականի եկել է ընկերությունը կարծրատիպեր կոտրելու եւ նոր շուտ է բերել այստեղի ֆինանսական եւ խորհրդատվական շուկա։ Բիզնեսում եկել եք ձեր լուման տնտեսության զարգացման մեջ ներդնելու, ես ճիշտ եմ։ Այո։ Հետևում եք այստեղի նորություններին եւ տնտեսական աճին վերաբերող զարգացումներին։ Հա, դե այսինքն ինչքան որ հոսքը գալիս է ինձ իհարկե, այսինքն տենց շատ մանրամասը չեմ հետևում, որտեղ մասնավոր, այսինքն ես փորձում եմ գործեմ, այսինքն դրսի կազմակերպությունների ոնց որ ուժը եւ ներուժը բերել ստեղ Հայաստան եւ փորձել հայկական բիզնեսներին աշկերը բացել դեպի դուրս, բայց դե իհարկե որևէ նորություն կամ չգիտեմ ինդիկատոր, որ կարող է, այսինքն իմպակտ ունենա այդ որոշումների վրա, իհարկե հետևում ենք։ Տաթև կարելի ասել, որ Հայաստանը վերջին կանգառն է։ Այդ հարցինցի որ տալիս են միշտ ասում եմ ինձի պանիկայի մեջ մի դրեք որ իմ մոտ 2 տարվա փուլը որ գալիս է միշտ մոտը սենց պանիկա է ստեղծվում բայց վերջո հայրական տունը վերանորոգել եք եւ արդեն այսինքն նենց քայլեր եմ արել որ ասում են որ պետք է որ իհարկե մնամ բայց դե ինձ թվում է մի քիչ իմ սերունդի մեջ կա այդ փաստը որ երկար պրոջեկցիա ասինքն տենց հա երկարաձև կարելի ասել հա vision ունենալը մի քիչ դժվար է եւ խոչընդոտներով է բայց Այս պահին հələ որ ստեղ ենք, սենց ասեմ։ Ֆինանսների մեջ թաթախված աղջնակի հետ մենք չխոսեցինք անձնականից առհասարակ, գուցե հենց հայրենիքը այդ հարցի պատասխանը գտնի։ Դա չգիտեմ, ճիշտն ասած ամեն ինչը ինչ բնական հոսքով, հա, Ես տեսնում աշխատանքը եւ ֆինանսները բիզնես ամբողջությամբ կլանել են ձեզ։ Չէ, ասեմ ձեզ, շատ հավասարակշռված կյանք ունեմ, այդտեղ դրա համար էլ ձեզ ասում եմ, որ կյանքի որակը, որ ասում եմ, կյանքի որակը իհարկե նկատի չունեմ միայն, որ մենակ գործը լիներ Լոնդոնում միակ գործն էր, դա շատ շուտ մարդուն կուլ է տալիս, եւ դրա համար 2 տարի ի վերջ տեղափոխվեցի։ Այստեղ ունեմ, այսինքն շատ մեծ, այսինքն հոբի, որը բոքսն է, օրինակ բոքսով շատ եմ ապրում, ընկերներովս միշտ շրջապատված եմ, այսինքն շատ հավասարակշռված, այսինքն կյանք ունեմ, այստեղ փորձում եմ, այսինքն իրոք պահել, հա, այդ բալանսը, թե սեփականի, թե պրոֆեսիոնալի, որպեսզի համերաշխ ձևով, հա, այդ ամբողջ նոր փոփոխությունները արվեն։ Այո, փորձում ենք դեպի ներդաշնակցության, այո։ Առաջինը ինչ պատմեցիք ծնողներին, նա երբ ասացիք, որ այստեղ եմ, հայրական տանն եմ արդեն, հայրիկ, մայրիկ, եւ այ առաջին տպավորությունը ինչ հարց տվեցին, ինչ հարցրեցին։ Ճիշտ ասած ամեն օր իրանք հետս ոնց որ ապրում են այդ ռեմոնտի process-ը, չէր որ իրանք հանգարցակ եկավ, բայց ինձ թվում է ամեն դեպքում իրանք մոտ մեծ հպարտություն էր, որ այսինքն հա իրանք այս նոր սերունդը վերադարձավ եւ նոր շունչ տվեց իրանք ոնց որ հիշատակների եւ հա այսինքն այդ հիշողության Այսինքն հիմա արդեն ծնողները կվերադառնան վերանորոգված բնական Այո, սպասում ենք իրանք դեպստաբար արդեն թոփլտում են տեղներում, այսինքն ես ումակ սպասեն ամառը որ արդեն գան, բայց հերթականությունը կա արդեն։ Տաթև երջանիկ եք։ Շատ, այո։ Բայց ինձ թվում է երջանկությունը այսինքն ամեն օրվա ճամփորդություն է ու այսինքն պետքա միշտ դեպի հպարտությունը ձգտել։ Ուրախ եմ, ես թվում է ուրախությունի այդ այսինքն պստիկ է կետերը եւ տուշերը տանում են դեպի երջանկություն, բայց ինձ թվում է այդ իմ կյանքի նպատակը, որին պետքա միշտ ձգտել, ոչ թե համարել, որ հասած է։ Բազմաթիվ հաջողության նոտաներից խոսեցինք ձեր անցած ու գրանցած, այդ ձեզ համար հաջողություն ասվածը ինչից է բաղկացած առհասարակ հաջողության բանաձև։ Այդ տեսեք դուք դժվարին ասպարեզում եք գործունեություն ծավալում, ինչպես ասացիք, սիրում եք փորձություններ, դժվարություններ, բայց միայնակ այ աղջնակը Եվրոպայի նման հզոր գերքաղաքներում ֆինանսների աշխարհում եւ այլն բիզնեսի աշխարհում, բայց տեսեք դուք այսօր փաստորեն ձեր խորհուրդներով օգնում եք ձեր գործընկերներին։ Հարցը մի հատ էլ է։ Հաջողության հա բանաձևը իմ երևի կասեմ հա այդ այսինքն հետք թողելու փաստը։ Ինձ թվում է եթե մարդ կարող է երկարաժամկետ հետք թողի, թե իր անձնական գործով, թե աշխատանքային, այսինքն ոլորտում էդի հաջողությունը արդեն։ Այսինքն մի հետք, որը դու ֆիզիկապես տեղերնես կամ չլնես, այդ հետքը ոնց որ քեզ այսինքն հիշելով առաջագնում եւ շարունակում է ներշնչի կողքի միջավայրին եւ
Այսինքն Սեփական inspiration։ ասելիքի մասին է խոսքը։ Հա, սեփականա թե գործի հետքնա գործի, այսինքն արկածների հետքնա այդ հետք կոչված է, ինձ թվում է երկարաժամկետ հետքը թողնելը իմ համար դա հաջողության ոնց որ նշան կլինի։ Կարծրատիպեր կոտրող եք, ինչպես հա, խոսեցինք եկակ կոտրելու բոլոր կարծրատիպերը բացահայտելու Հայաստանում ապրելու իրական ներուժը, իսկ այ հոսանքին հակառակ գնացող մարդեք թե ոչ։ Չէ, չեմ ասի հոսանքին հակառակ, որտեղ ինձ թվում է այդ, այսինքն մի պահ գալիս այդ համերաշխությունի, այսինքն դիմաց, այսինքն լավ չի գործում։ Զիջողել չեմ, կարամ ասեմ, որ եթե զգում եմ, որ ընդհանուր գործին օգնող, այսինքն գործ կարա լինի նաև սեփական, հա, դոմենում հանդուրժողական կարամ լինեմ, որտեղ կարամ տեսնեմ, որ այդտեղ ավելի մեծ, այսինքն գործունեություն կա անելու, քան զուտ իմ, այսինքն անձնական կարծիքը բրթելը։ Կարամ զիջողական լինեմ, հանդուրժողական կներեք, ոչ թե զիջողական։ Հանդուրժողական։ Այո։ Ես ուզում հաջողություններ մաղթել ձեզ ձեր հետագա բիզնես գործունեության մեջ եւ այստեղ հայրենիքում, ինչը շատ գնահատել եմ, ուզում շնորհակալություն հայտնել նաեւ այսօրվա հաճելի զրույցի համար։ Իմ հյուրն էր այսօրվա հայրենադարձ Տաթև Պետրոսյանը, հաջողություններ եւս մեկ անգամ։ Մերսի։ Շնորհակալ ենք բոլորին, ովքեր լսում, դիտում էին մեզ։ Հաջողության նոտաներ հանրային ռադիոյի ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։